Ոնց կարա պայմանագրի մեջ ելնի դրույթ ադրբեջանցիների վերադարձի մասին։ Դա ոնց պիտի գրվի։ Սրանք այնքան տգետ են, Պետրոս, որ ըսկի չգիտեն, թե պայմանագրի մեջ ինչ կարա լինի, ինչ կարա չլինի։ Սրանք են տգետ, բայց Ալիևը շատ լավ հասկանում է, թե ինչ բան է միջազգային պայմանագիր եւ որը կարա երկկողմ կարգավորումների տրամաբանությամբ գրվի պայմանագրում։ Այն ինչ որ հնարավոր չի պայմանագրում գրել, էդի ձեզ երիտասարդ ներկայացրել են որպես նախապայման այդ պայմանագիրը ստորագրելու համար։ Այսինքն ինչ որ կարան բրթեն վրեքները, բրթել են, որ պիտի տարածաշրջանը բացեք, տրանսպորտ տրամադրեք իրանց կոմունի, էդի գրել են, բայց ադրբեջանցիների վերադարձը, քանի որ չեն կարա գրեն, էդ էլ ասել են, մինչև ադրբեջանցիները չվերադառնան, մենք պայմանագիր չենք ստորագրի։ Չեն կարա գրեն, որ դու պիտի սահմանադրություն փոխես։ Իրանք հասկանում են, որ սահմանադրություն փոխողը ժողովուրդն է։ Չի կարա պետությունը պայմանագիր գրի, որ ինքը սահմանադրություն է փոխելու։ Դրա համար ասում է, սահմանադրություն փոխելը դա նախապայման է։